Սոնային գիգ ջան հիանալի պրոյեկտ ենք ուզում առաջարկենք։ Մենակ չասես էլի, երբ պարում են աստղերն եք առաջարկում։ Չէ, սի հայկական եթերի համար նոր արարություն է, նոր ոճի բան է, reality show, քո ու Սոնայի անձնական կյանքը։ Այսինքն ուզում եք իմ ու Սոնայի անձնականը եթերով ցույց տաք։ Այո, մեզ էտա պետք, քո Սոնայի կռիվները, մունաթը, քո ջղայնանալը, Սոնան որ քեզ ասում ես խես տրուսիկդ գցել ստեղ, դու Սոնային ասում ես աղ չես ոնց ես հագնվել, Սոնան քեզ ասում է չեմ ասել ջուրը հետևիցդ քաշի, մի խոսքով ձեր ամենամութ սև կողմերն է պետք մեզ։ Շատ սխալ կարծեք չունես մեր մասին։ Էդ չեք դուք, մեզ էտա պետք։ Հետո Ինչ հետո ես հետի գիտես ինչ վարկանիշ կբերի մեզ, բոլորը մեզ կնայեն, բոլոր երիտասարդները ձեզ կնայեն, դրա մեր ես հենց հիմա զանգում եմ մեր իրավաբանին ու միանգամից պայմանագիրը կնքենք։ Ալո, Էրմինե ջան, այդ պայմանագիրը մի հատ բան ա, էլի։ Ռոբ։ Լավ, մի քիչ հետո կզանգեմ, սպասի, հա, օքեյ։ Պայմանագիր, Ռոբ։ Պայմանագիր կնքենք, անցնենք առաջ։ Ուր անցնենք առաջ։ Reality show-ին, լավ գաղափար չի։ Ռոբ ոչ թե լավ գաղափար չէ, հիմար գաղափար է։ Ուզում եք ասեք իմ ու Սոնայի անձնականը ցույց տալով ձեզ ռեյտինգ բերեք։ Հա։ Ինչքան փող է պետք դրա համար, դու մենակ թիվ ասա։ Ռոբ ես կյանքում չկա տես թիվ, որ ես ասեմ ու դրա համար թողեմ իմ անձնականը ցույց տաք։ Լավ ես մտածել։ Ես հա։ Ի տարբերություն ձեզ, իսկ դուք ինձ թվում է մի քիչ եք մտածել։ Ես գնում եմ Շատվերանի մոտ շորերից պրիմերկի, հենց մի քիչ նորմալ, խելացի, լոգիկային մոտ առաջարկ լինի, ասեք կամ։ Հաջողություն։ Okay, դու քո կարծիքին ես։ Գրիկ մի վարքյան մի շարժի միացաչափ եմ, հա։ Լավ։ Գրիկ ստենդափդ երբ էր։ Հոկտեմբերի 24-ին։ Համալիրում է, չէ։ Յաբա։ Լսի շատ հավես է։ Ինձ մի քանի հատ հրավիրատոմս կտաս, ուզում եմ ընկերուհիներիս հետ գամ։ Հարց չկա, դու ասում ես քանի հատ, ես քեզ տալիս եմ զինջան։ 34։ Շատ խնդալու էր։ Լավ լուրջ, քանի հատ է պետք ասա։ Հա, բայց դու ես որ իմ շրջապատը մեծ է։ Չէ, լավ լուրջ ես հիմա դու խոսում։ Հա, բայց եթե հարմար չի, կարաս 33 հատ տաս, ես այդքանով կբավարարվեմ։ Okay։ Ոստը զինջան պետքա հարցնեմ, էլի, դրամ այդքան տոմս մնացել, թե չէ դե իմ տոմսերը շատ շուտ են, էլի, վերջանում։ Դու են ասա, այս սպիճակը արդեն լավ է, չէ, արդեն ոնց ու լավ է։ Սա վերջնական տեսքը չի, համել ստեղ չեմ կարող ասեմ։ Որտե կարաս։ Համալիրում պետքա գնանք, դու կանգնես բեմին, ես նստեմ բոլոր նստատեղերին ու ամեն կողմից նայեմ։ Ես ուզում եմ, որ դու այդ օրը բոլորի համար իդեալական լինես։ Չէ, լավ լուրջ ես հիմա դու ասում։ Հա, ես կարգախոս ունեմ, որով միշտ շարժվում եմ, չես լսել։ Պետք է այնպես անել, որ ասենք համ կլիենտդ գող մնա, համ էլ կարա չէ լինի, որ մեկը օրինակ ասի լավ չի։ Պետք է չանել այդպես։ Այդ քո կարգախոսներ։ Հա, չես հավատում։ Նայ։ Ձաննա, շատ վերա։ Պետք է չանել այդպես։ Չէ, մալադեց քեզ։ Համալիր, հա։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4, 5, 6, 7, մնաց, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, ինչ։ Մի հատ որ խնդրեմ կգաս բանկա խոսալու։ Երեխեք ջան, դուք շարունակեք, հիմա կգամ, լավ։ Գնաց։ 1 Լսի էլը։ Կարում ես մի 10 րոպե ընդմիջում տաս։ Հա, բայց ինչի։ Ես շատ բերանա եկել է համալիր, ուզում եմ նստարաններին հատ-հատ բոլոր տեղերում նստի, որ բոլոր տեղերից հասկանա պիջակը վրես ոնց է երևում։ Okay։ Երեխեք ջան, 10 րոպե ընդմիջում։ Մերսի։ Ինչ կա, բա, բարերը ոնց են։ Կյանք պորերը գժական շոուի են բեմադրել, բոլորը իմ պարերից են խոսալու, քո ստենդափից ոչ մեկ չի խոսալու։ Լուրջ ես ասում։ Հա։
Եթե ուզում ես կարամ չանեմ գր։ Չէ դա։ Չէ, նա կատակ է անում չէ։ Спасибо. Ես իմ Սարուշկան ես հակե։ Спасибо. Մի վարքան։ Մի րոպե։ Հայ իմ նվախ խորա։ Վախ քեզ չեմ ասել իմ շորերը միակի, չեմ ասել։ Հիմա հաստատ նկարվել ես էլ գցել ես Instagram, չէ՞։ Հա, վերջ, Սոնա, վերջ։ Այս Սարուշկան նվիրում եմ քեզ, վերջ։ Հա ինչ գրիկ։ Մի անգամ եմ հագել, ինչ պետք է լինի։ Ոնց ինչ պետք է լինի։ Ոնց ինչ պետք է լինի։ Այն պետք է լինի, որ եթե ես հանգարտ մի օր այս Սարուշկան հագնեմ, մի անգամից սայթերը գրելու են շոկ, սկանդալ, հումորիստ Գրիգ Գևորգյանը հագնում է կնոջ շորերը ու գիտես տակը կոմենտներում ինչ են անելու առանց հասկանալու, առանց նյութը կարդալու մի անգամից Լավ էլի գրիկ։ Չես օգնել դու քո անիմաստ խորացումներից, որ բոլորը քո դեմ են ու քո մասին են խոսում։ Ախորպես ես կռիվը թարգի հա մի հատ հիմա, որտեվ հազարատ աշկ կա։ Տենալու են ասեն Գրիգն ու Սոնան սա օրեր միս են ուտում։ Հաջող գրիկ։ Սպասի։ Արի պաչին որ գնա։ Արի պաչի ինձի։ Սոնա արի պաչի։ Ուզում ես սայտեր էս ամեն չտենան գրեն Գրիգը եւ Սոնան իրար հաջող անելուց չհամբուրեցին միմյանց։ Արդյոք աստղային զույգը բաժանվել է թե ոչ։ Դες ուզում։ Ես քեզ եմ սիրում, կյանքս։ Իրար տակ դոշնի աստար, նորմալ է։ Գրիկ։ Ստեղ եմ, Գրիկ։ Գրիկ, որ ստեղից նայում եմ, կարծում եմ հեչ լավ չի նստում։ Ձին ջան, այդքան է ես չեմ։ Ինչ, չեմ լսում։ Ալո։ Հա, աշճան։ Հա։ Լուրջ ես ասում։ Վրա թույն աղբերես։ Եղավ աղբերես, եղավ։ Սո, եղավ աղբերես, բարի ճանապարհ քեզ։ Լրի վերջացել եք։ Շատ լավ է։ Եղավ, բարի ճանապարհ աղբերես, գազ զանգի։ Եղավ աղբերես։ Գրիկ, մի հատ ձեռինդ գցի նորմալ ուղիղ կանգնի տեսնեմ, հա։ Ախարա։ Ալո, Արմեն, ուր ես ապեր։ Լսի էլ այդ մի հատ գործ ունեմ, շատ կարևոր, բայց մինչև այդ մի հատ մտնենք գուձիսում հաց ուտենք, էլի սոված մեռնում եմ, հեսա ուշքես կգնա։ 10 րոպեից դուրս եմ գալիս համալիրից, լավ է։ Okay, դե արդեն գալիս եմ։ Ուրեմն ինձ բերում եք մի հատ գրին բուրգեր, մի հատ ֆրի ու ջուր։ Արմ ինչ կուզես։ Չէ, ես կուշտում, բունը հաց կերել եմ էլի։ Բունը նենց եմ կերել, վտանեցիքին բան չի մնացել։ Ես կերել եմ։ Լավ դե արմ հյուրասիրում եմ։ Ողբեր սոված չեմ, անկեղծել է իրոք եմ, որ սոված չեմ գերել։ Քան մի հատ մենյուն նայեմ, բայց տենց որ սոված եմ։ Բզբզաս էլի։ Ախպերս, ուրեմն բերես չեդր բեկոնից, բերես հալած պանրով ֆրից, սոուսներից ախպեր, բեր այս պանրային սոուսից, կեչուպ բեր ախպեր ջան կիսաքաղցր, մեկ էլ ես չիզբուրգեր է։ Բուրգեր պատվիրել է իրապեր։ Հեշում եմ, երկրորդ եմ պատվիրում։ Մեկ էլ ես նարնջի հյութ, ու արագ էլի գրիգը սոված ախպեր։ Լավ, բայց բերեք մի հատ կրկնենք, էլի։ Բանաստեղծությունը ինչ է կրկնենք ախպեր, հիշել ես բեր էլի ախպեր։ Մարդն է սոված ախպեր, ասացի, այնտեղ կասես էլի։ Սա օրը գործի է։ Լավ։ Վերցրիք, բայց։ Մերսի։ Բարի խորժակցես։ Մերսի։ Անտիսեպտիկ կուզես։ Չէ, տանարել եմ։ Արմենը, նույն ինքը Արմո Հոլիվուդը։ Ոչ իմ ընկերն է, ոչ իմ աղբերն է, ոչ իմ երեխեն է, ոչ իմ աշխատողն է,
բայց ես միշտ իրան կերակրում եմ, միշտ փող եմ տալիս, միշտ իմ հետ է ու մեր տանը։ Չգիտեմ էլ ինչի։ Ինչ գործ կար գր հետս։ Պրարաբս էր այսօր զանգեր։ Հա։ Զանգեց ասես տանս վերանորոգումը լրիվ արել են։ Դու ես ասում։ Դավայ է։ Ապեր դե չեմ տեսել։ Գիտես շատ զբաղված եմ։ Քիչ սրբելու ժամանակ չունեմ։ Որտես բան արնում, ասա ես կսրբեմ։ Ես չեմ զզվում ես։ Արմեն։ Պրարաբս դե գիտես։ Հոպարից տղեն է։ Շատ վստահելի մարդ է, իրան շատ եմ վստահում, ամեն ընթացքում ֆոտոները ուղարկել է, էլի տանս, սաղ տեսել եմ։ Շատ լավ է։ Հիմա ինչ ենք անելու։ Նա ինչ ենք անում, հեսա գնում ենք իմ նոր տուն։ Մի հատ տորթ ենք առնում ու շամպայն, զանգում ենք Սոնային, Սոնան գալիս է ու անակնկալ ենք անում։ Ինքը հələ չգիտի էլի, որ արդեն վերանորոգել ենք տունը։ Խի։ Ինչը խի Արմեն, անակնկալ ենք անում։ Խորա։ Արագացի արագ կեր դուս գանք։ Շնայց ում եմ ինչ ասում։ Բայց լավ է գր։ Շատ լավ է։ Այս ինչ-որ նոր ինտերիերի ոճ է, հա։ Էսի կոչվում է մինիմալիզմ։ Չէ, Արմեն։ Էսի կոչվում է Շատ դզեց։ Այդ ինչ-որ նոր ուղղություն է, հա։ Հա դախ է սարա, ինչ նորոգություն արա, ռեմոնտ արած չի տունը սարա, ոչ մի բան չկա, պրոստը քարեր արա, կծել են ինձ արա, դեբիլ ես։ Ոնց ռեմոնտ արած չի։ Բա ինչ ֆոտոներ էր ուղարկում Աշոտը։ Դե սա կճշտենք ինչ նկարներ ուղարկում Աշոտը։ Ախ, արա։ Բաժանորդը անջատել է հեռախոսը, բան գտնվում է ռադիոծածկույթից դուրս։ Ախ, The արա։ subscriber has probably Լեմետ հեռախոսդ դու էլի։ Թափով դու հեռախոսդ բան եմ անում։ Ժամա։ Արմեն արագ դու հեռախոսդ ժամանակ չկա դու։ Վայ ես ես բանի։ Բա ինչ ես անում։ Մի ներվայնացած է яр, ապտի մի բան ջարդեի որ ներվերս հանգստանար։ Քոնը ջարդեիր։ Բայց տավարես իմը տեսել ես ինչ թանկ հեռախոս է, ուր ջարդեի։ Դե ինչ եմ անելու։ Ախ, որպես կլինի չլացես, ասենք ես իմ տան դարտեմ, դու ես հեռախոսի, հեսա կգնանք կառնենք քեզ, կգնանք ես կառնեմ։ Այդ լոգիկայով։ Լսի, տունը մի հատ հին բլենդեր ունենք։ Ասում կարող ես բերեմ ջարդես, հետո նորը առնես, ամեկը հանգստանաս։ Հեսա կարող է գլուխը ջարդեմ հանգստանամ։ Լավ ներվայնացած դες դու։ Պես ներվայնացած ես դու արի քեզ մի հատ ծրողական հարց տամ, իրավիճակը ծրենք, համը կհանդարտվես, էլի։ Ինչքան փող ես տվել, որ այս տունը ռեմոնտ անեն։ $30,000 Արմեն։ Արա ինչքան։ $30,000։ Հա։ Ոյ։ Արա $30,000։ Արա դա ինչքան է։ Արա դիմի $100,000 կլինի, չէ։ Արա տղեն $100,000 քեզից վեկալը թռել, հա։ Ինչ արա։ Արա կացին ես թե ինա դու բաներ ես ասում որ ավելի ներվայնան համար ինչեր ես խոսում։ Ռոպետի լավ չի, դի շատ վատ է, ապեր։ Սոնան որ իմացավ այդքան փող ես տվել, բայց տունը հələ ռեմոնտ արած չի, քեզի գցելու է գեդին վրա հիփ-հոփ բարի։ Դրա համար պետքա Սոնան չիմանա, մինչև մի բան մտածենք, թե ինչա կարելի անել։ Գեր, ասում կարող եմ հետ ես զանգեմ Աշոտին, ապա անծանոթ համար կարող է լինի շփոթվի վերցնի, հա։ Սպասի լի մատ ես զանգեմ, էլի։ Արա, չեմ կարա զանգեմ, ապա հեռախոսս խփեցիր գեդին ջարդեցիր ու խոստացար որ նորը պետք է առնես։ Արմեն, այդ ինչ տավար նամյոկ էր ասենք, այդ ինչ ես նամյոկներ ես անում, հասկացանք, ասցի կառնեմ, հիմա սաղ պատմության մեջ քեզ էլի ֆրծիր ես հեռախոսի թեման, հա, բացիր։ Արի գնանք, հեսա կառնենք, այս սաղ հետ էդի պիտի հիմա անենք, գնա առաջ։ Անտի գցենք առաջ։ Հա։ Ագնա։
Բեր հլնե Samsung-ին սազում եմ այդ նայել։ Ահա որ ձևի սազում Արմեն, վերցրա գնանք։ Իսկ ով էսի ավելի շատ սազի։ Նե։ Որնա։ Չէ, մետ անկեղս։ Գիժես Արմեն։ Որնա սազում, ասա վերցնենք այդ ընկել։ Ծախը շատ Ձախին ձելացխում, սպիրյատնի անստում շատ։ Այս ձախին է տվեք էլի։ Մեկ էլ են ձեր մոբայլ սենտրի ստիկերներից կկպցնեք հետև, որ կընտրում չմտածեն էլի գողացել եմ, իմանամ, որ առել եմ։ Առել ես։ Շնորհավորում եմ։ Մեսի շատ շնորհակալություն։ Այո։ Բաժանորդը անջատել է հեռախոսը, բան գտնվում է ռադիոծածկույթից դուրս։ Չես կոնկրետ կողելա։ Որպես արելի Արմեն։ Բաժանորդը անջատել է հեռախոսը, բան գտնվում է ռադիոծածկույթից դուրս։ Check the mic and make sure it sound right, boys. Բաժանորդը անջատել է հեռախոսը։ The subscriber has probably switched off his phone. Ես արդեն խոսացել եմ տաղավարի տեղն էլա պարզ որտեղ պետք է էտի անեն։ Հա, նեշը էտի լրիվ կազմակերպելա, նա ցենց սիրուն տեղա։ Հա, հանդիսատեսելա լինելու, դեկորը սիրուն բերելու ենք, դնելու ենք, հա, ամեն ինչ քո ուզածով է լինելու։ Հա դու հանգիստ տեղի։ Արդեն սենց ասեմ, մյուս ամսվանից կարանք սկսենք։ 100%։ Okay, ցավը տանեմ։ Ռոբ, Մի րոպե ախպերս։ Դու ես iOS-ից բան ուժեղ ես, էլի որ խնդրեմ այս համարը սև ցուցակ գցես, բլոկ անես, էլի կամ։ մեր գարիկի համարը չի։ Գարիկն է Պապոյան։ Դες ինչ ասում։ 2-3-4 ամիսա զանգում է, ասում է կլինի բանջարեղենների, բույսերի մասին հաղորդում անեմ։ Վեգն է դարձել ու իրան լրիվ տարել է այդ կողմ։ Ասում է ես ու մի հատ սիբեխ իրար հետ վարենք էլի այդ հաղորդումը, կյանքս կերա, որ սիբեխ ասում եմ, ախպերս սի մանդակը բան ասում, ասենց շոր եմ հագնում, ստե մանդակա սիրուն կպցրած։ Մանս ես բաներ է խոսում, բլոկ արա, բրատ, բլոկ արա, թո գնա։ Արեցի։ Ռոբ, լսի հելը։ Հիշում ես, որ մի քանի օր առաջ մոտդ էի ինձ պրոյեկտ առաջարկեցիր ռեալիթի շոու եմ, որ իմ ու Սոնայի անձնականի մասին, որ գնացի տուն, ճիշտ որ ասեմ, մտածեցի, Սոնայի հետ կիսվեցի, երկուսով մտածեցինք, գցեցինք, բռնեցինք, բանենք, վերջում որ շատ ուժեղ բան ես բայց առաջարկի, շատ եմ, որ շատ մեզանական բան է, լսենք պապա առաջարկես, դաշը զարմանում եմ ոնց այդ պահին չհամաձայնվեցի, պայտեքսս մի քիչ չեմ ջոգել, բայց դասենք քո փորձը, քո գիտելիքը բանը, հետո որ գումամ ջոգում, որ ես այդ պահին չեմ ջոգել, բայց արի ու տես դու շատ ուժեղ բան ես առաջարկում, մենք լրիվ այդ պրոյեկտի մեջն ենք ու մեզ պետք է այդ պրոյեկտը ու մենք համաձայն ենք անենք մեր ազնական կյանքը փռենք Armenia TV հեռուստատունների առաջ։ Բարձա, բայց ու շագրիկ ջան արդեն։ Այս նույն պրոյեկտը, այս reality show-ն առաջարկել եմ Միրանին ու Արփին։ Մարդիկ սիրով համաձայնվել են, շատ հարմար գին են ասել, իրանց հետ անում եմ։ Բայց Ռոբ ջան, այդ պրոյեկտը մեզ էր սկզբում առաջարկել, գրիկ Սոնա պետքա լիներ։ Հա, բայց դուք չուզեցիք։ Նենց որ հիմա Արփի Միրանի այդ պայմանագիրը կնքած է, այդ պայմանագիրը ստորագրած է, սցենարներն էլ բաժանած է։ Բայց եթե դուք ուզեք, կարանք այդ հարմար գնոն ձեր հետ անենք։ Ինչքանով են անում Արփին ու Միրանը։ Դրամ։ Մենք դրամով կանենք։ Դրամ։ Միլիոն դրամա։ Դրամ։ Չէ, ապե։ Դրամ։ Դրամ։ Ռոբ։ Դրամ ու վսյո։ Դրամ, վերջ։ 500 դրամ, վերջ։
Չի ախպերս, պայմանավորվեցինք։ Ինձ հենց այդքան գումարել պետք էր, որ տունս վերանորոգեի։ Թե չէ ես այդ գնով գործ չեմ անում։ Խորհուրդ կտամ դուք էլ կյանքում չանեք։ Զանգում եմ իրավաբանին 6-րդ հարկա գնա հենց հիմա ստորագրենք։ Զանգա։ Լսի, բայց մի հատ բան էլի քեզ ասեմ, մեկ էլ Սոնան մի քիչ հիվանդ է, երևի մրսել էլի։ Կարակ չէ պայմանագրերը վերցնեմ, տանտուն տանը ստորագրի։ Ընդհանրապես խնդիր չի։ Դե դու զանգի, ես բարձրանամ 6-րդ հարկ, չէ՞։ 6-րդ։ Ալո, Հերմինե ջան։ Ինը իմ հաց չի սարքել ես մի տարի Շորջի լվացել, երկելա ու պարել Այս վերելակում մի կերպ տեղավորված տղան ես եմ, Գրիգ Գևորգյանը։ Սա իմ նոր ռեալիթի սերիալն է, որին ես համաձայնվեցի նրա համար, որպեսզի կարողանամ վերանորոգել իմ բնակարանը։ Բարև ձեզ։ Իսկ այս կինը մեր հարևան տիկին Լարիսն է, ով ինձանից ու Սոնայից զզվում է։ Ինչ կասնեմ։ Ասանքլամ։ Վերացինք մենք ծերտ Լարիս։ Սոնա Սոն Արնոմա Սոն Գրիգ, ես ինչ Ես ինչ չի, եսի օպերատոր Սևակն է, ով է ինքը Տեսնում եմ, որ օպերատոր Սևակն է, բայց ինչ գործ ունի մեր նյոսենյակում Կյանքս իմ ու քո ռեալիթի սերիալն են նկարում Ոնց, ես հիմա, որ ինձ ես վիճակով նկարում են, Արմենիայով ցույց եմ տալու Հա, մոռացա ասեմ, Սոնան տեղյակ չի, որ մեր մասին ռեալիթի սերիալ ենք նկարում Ղերքին կուվակի առավոտները մի քիչ տրամադրի է էլի լինում Տեսեմ այդ կոֆե խմի տրամադրությունը կբացվի Սկիդեմ էլի իրան Կյանքս Աշկիս էլի կոֆե չի խմե Կովա վերջացել է էլի կոֆեն Մարդես Գնամ կոֆե բերեմ, կյանք Սոնա բացի դուրը Մարավանների մուտ կայտարակես եմ բացի դուրը Կներեք Համոզեցիր Սոնային։ Ոնց համոզեցի, հետս չի խոսում։ Կուզես ես համոզեմ։ Ինձ գրասել է հաստատ փոքր ախորպես սիրում է ինձ։ Ոնց ես համոզելու։ Ապա որ եկե հասել եմ ստե գիտեմ էլի ոնց եմ համոզելու ուրեմն գրի։ Սպասի մտնեմ խոսամ դամ օքեյ կլինի։ Մտնում դասա ներսի է։ Դասա հասկացանք, ասում եմ նորմալ է էլի, թող մտնեմ խոսամ, համոզեմ կամ ասիստենս է գալիս։ Խորա։
Տեսեք Սոնայի տրամադրությունը ոնց բացվեց։ Այ հիմա ես հանգիստ կհամոզեմ։ Այդե կյանքս ինչքան պետք է նեղացած մնասի է։ Ուր եմ գալու։ Հեն գեր համաձայնվավ Սոնան։ Չէ Արմեն չհամաձայնվեց։ Հա դե որ ինձ ասես չէ քեզ խի պիտի ասի, հա։ Արմեն կարող է իմ կինն է դրա համար պետք է ինձ ասել հա, հա։ Կարող եմ որն է գրճ ջան, հաստատ քո կինն ախպեր։ Դու մեկ մեկ բաներ կմոռանաս։ Հələ թազը երախսը տուր։ Լավ կներես։ Բայց ինչ ես անելու։ Չգիտեմ ինչ պիտի անեմ։ Աշկիս գնամ մի հատ է Ռոբի հետ խոսամ։ Հասկացա։ Գեր։ Հա։ Մենք մի բան խնդրեմ, էլի։ Հա։ Սոնայի աշակերտուն ասել ոտից չխփի, էլի։ Լուսինե ջան, Էրիկա, Էլի։ Ո՞նց Սոնա փոշմանել է։ Լավ չես դու։ Ռոբ տենց փոշմանելը չի լինում որ մարդիկ փոշմանում են։ Չէ, չի լինում։ Մենք պայմանագիր ենք կապել, ստորագրել ենք, ամեն ինչ համաձայնացրել ենք, ահա գիտես տաքսի սերվիս է էսի քո համար, cancel ես անում։ Էй ման, չգիտեմ։ Ու ինչ հիմա։ Սպասել է, կարող տարել Սոնայի տեղը թաքուն ստորագրել ես, իբր համաձայն է ինքը, հետո տեսել է, ցած տվել է բերնի դրանով։ Լավ էլի, ես քեզ ճիշտ ասեցի, ասի լավ չէր զգում, հիվանդեր տալեմ տուն ստորագրել է, բայց հիմա մարդը փոշմանել է։ Լսի, mən շատ թույն բան մտածեցի, շատ թույն բան անցա մտքովս։ Նայ, նկարում ենք reality show, մենակ իմ մասին։ Սոնային անում ենք մենակ իմ մասին, գրիկ Սոնան դառնում է գրիկ։ Հա դու ով ես։ Բրատ մեզ Սոնան է պետք է ընկեր, դու պրոստը սև տրճես, ախպեր ես, այն աղջիկը Instagram-ում բազմա հազարանոց հետևորդներ ունի, պարի խումբ ունի, հետը լիքը սիրուն աղջիկներ են պարում, սկսել է երգել թույն, նա ինչքան առավելություն ասեցի, դու ով ես, քո ինչը ցույց տանք, ոնց ես փորդ քորում թե բուֆետում գրեչկա ուտում։ Դե լավ, հա, սարքիր բան, ես էլ լիքը առավելություններ ունեմ, ասենք, ես էլ եմ լիքը հետաքրքիր բաներ անում օրվա մեջ։ Օրինակ ինչ ես անում։ Օրինակ ասեմ, այքես բանը, ոսկի գրեշկեն ասիր, չէ։ Առաջինը։ Մեկ։ Էլ ինչ, քիչ չի գրեշկեն, ես քեզ ասեմ։ Ընդ բան մենակ գրեշկը չէ, բուրգերել եմ ուտում, բուրգերել եմ ուտում, այսօր բուրգերը դու տարիքով ես չես հասկանում, բուրգերը այսօր տրենդ է, այսօր ջահելությունը վերցել է բուրգերը։ Հարցում ես ծիծաղացնում ես թե համոզում ես։ Հումորները կարող ես բոհեմնա քո համար։ Ովշում լավ, սենց ասեմ։ Ամենա իրական տարբերակն եմ քեզ ասում։ Եթե չես ուզում ես մենակով, ուրեմն անում ենք reality show մեր Արմենի հետ։ Ես ու մեր Արմենը։ Երկուսով իրար հետ մեր կյանքը։ Ես ու Արմենը, հա։ Հա Արմենը ով է։ Այն հետի կը։ Հա ատում եմ ապա այդ տղուն շատ տափակ տղա է, բրատ։ Շատ։ Ով է այդ տխմարիկը։ Ռով։ Դու տենց ամիսը մի $2000 տղա ես, չէ՞։ Էդի H-ից։ Ռեֆետ։ Մի խոսքով մեզ Սոնան պետք է անպայման։ Այս խոսակցությունը ես համարում եմ փակված։ Չկա Սոնա, չկա պրոյեկտ։ Գնա մտածի։ Դե վсё, մենք շարժվեցինք ուրեմն։ Պայմանավորվեցինք։ Գնացինք։ Վсё, գնացինք։ Գեր, համոզեցիր Սոնային։ Ես չէ, բայց դվարնի մորքույի տղուն եմ ասա, եկել է, այսը սպասում ենք Սոնան գա համոզի։ Սոնայի դվարնի մորքույի տղուն։ Հա։ Նորոյին։ Հարվեն, էդ ինչ հարց ես տալիս, չգիտես որ նորոն է։ Դու ես ասում, ստե նորոն։ Զուքանում է։ Նորոն։ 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 Նորոն։
Շուն ես արա, հա, նորոն է դե, նորոն։ Սոնայի մորքուրի տղեն է, նորոն։ Նրան տեսած կլինեք տարբեր հումորային նախագծերում։ Քչերը գիտեն, որ նա Սոնայի հայերեն ասած դվայորոդնի մորքուրի տղեն է։ Նորոն սիրում է այս կյանքում 3 բան՝ տնական օղի, պետական օղի ու ցանկացած օղի։ Վայ, ախպերներին, անից պրիվետ, ախպեր, ինչ կա? Ապե դե երեք ճարաղ էի խմել, լավ չեմ ջոգ, չի նստե։ Երեք շատ ես խմե։ Այսօր ավելի շատ եմ խմել, պրոստը երեկվանը չի նստե, էլի։ Հիմա էլ ես արա խմում նոր։ Չէ, ախպերս էսի ջուրա, պրոստը սովորություն է դարը արագի բաժակով խմել, էլի։ Մեծ բաժակով ոչ մի բան չեմ կարող խմել։ Դե անուշ, ապե խոսացիր Սոնայի հետ։ Հա, նոր խոսացի, վարսավիրանոցում էր, ասես 15 րոպեից գալիս է։ Կգա, կնստենք խոսամ, ես կհամոզեմ, սա։ Ինձ էլ իշ տակ, բայց տակ չտակ։ Լավ կանեք մը դնեք խոլոդը սարի, նոր տակ։ Պրծրեց արագի վրա պրծրեց, չեք ունես ապե չեք, արագի վրա Մլուրջ ես ասում 15 րոպեից գալիս է Սոնան։ Ավելի կոնկրետ 14։ Նրա ոնց թե ապե։ Ասենք Սոնան եթե հանգարց եկավ տուն ու տեսավ ասենք տունը sense թափթփված վիճակ, մենք եկել ենք օպերատորներ, զվուկավիկ նկարանում ենք անում, գիտես ինչ կանի Սոնան։ Բա ինչ պիտի անենք։ Ինչ պիտի անենք, տիրեքով կպնենք իրար ախպեր, տունը արագի մեջ մաքնենք մինչև գալը։ Դե պայմանավորվեցինք ախպեր։ Նստենք, ինչը պայմանավորվեցին։ Գրես տրոսիկը դուր եմ դնում։ Էդի հակած տրոսիկա, կեղտոտների մեջ դիր։ Յախ կալա։ Կյանքս, պրիվետ։ Գրիգ, ես քո չեմ խոսում։ Դե լավ դե ինչքան պետք է տենց է պայս քեզ վայ։ Սոն գիտես չես որ ձեր տան զուքանն եմ մաքրե։ Նայես նենց է փայլում ոնց որ լպստած ելնամ։ Յախ Կարմեն։ Սոնջան, մի վայրկյան գնանք խոհանոց խոսալու բան կա էլի առանձին։ Գցեմ տեղը հանգիստ։ Չկանենք բաժակ։ Ախպերներ, всё, համոզեցի։ Այսքան արա։ Հա բա։ Ինչ ասի նորո։ Ասի որ իրան իր ուզած ավտոից ես առնելու, սա ընկավ տեղը։ Այսինքն իր ուզած ավտոից Տեսլա։ Չմամ, համոց որ Տեսլա ասց։ Սա լավ։ Այդ ինչ համոզելու ձևա, տենց ես է կարեի համոզեի։ Կարային համոզեի, ինձ ինչ մարես կան չէ։ Իմ ուզած ավտոից ինձ առնելու։ Այս պայն ուզում էի լացեի, բայց ինձ մի կերպ զսպեցի, որովհետև Սոնան հազիվ համաձայնվել էր, ու դրա համար կլացեմ հիմա, այստեղ։ Արեշ Տեսլա նորորա, արեշ Տեսլա